ազատի ու նարեի բաժանման մեջ իմ բաժին մեղքում ունեմ։ Ես չպետք է օդանավակայանից հետ գայի։ Աննա, ամենասխալ որոշումները, դրանք ամենաարագ կայացրած որոշումներն են։ Ես քեզ էլի խփելա։ Հա, խփել եմ։ Ստելան այսօր ընկեր Մերիենց տանն է եղել ու ասում է այն մարդը, ում որ գիշերօթիկի դիմաց մշակել ենք, այդ մարդը հիմա վերևում է ընկեր Մերիենց տանը։ Հիմա ինչ պիտի անենք, առաջարկներ կան։ Ուզում եմ ընդամենը մի հարցիս ազնիվ պատասխանես, սիրում ես Արտակին։ Ճիշտ է, ես այս խոսակցությանը հիմա չէի սպասում, բայց սիրում եմ Արտակին։